Վաղարաբոտյա նա չմիացնում հայկական բարեգործական ընդհանուր միության բացահայտիր Հայաստանը ծրագրի մասնակիցները մայրաթորում են։ Նրանցից շատերն առաջին անգամ են այստեղ։ Էջմիածնի մասին շատ են լսել ու կարդացել, իրականում տեսնելն ավելի տպավորիչ է։ Շատ աղվոր եկեղեցի է, շատ գսիրեմ, եւ այսօր մումը վավարեցիմ եւ գրնամ աղոթել եւ for ընդենիքի եւ շատ լավ ուրախ եմ, որ այսօր Էջմիածին եմ։ Christianity is a big part of Armenia. Քրիստոնեությունը Հայաստանի մի մասն է։ Կարծում եմ, մեր հավատքը ազգապահպանության գործում լուրջ դերակատարություն ունի։ I feel very proud because հիմա ինձ շատ հպարտ եմ զգում, կրոնը մեր մշակույթի անբաժան մասն է։ Երբեք Էջմիածնում չէի եղել։ Ամեն ինչ շատ գեղեցիկ է եւ տպավորիչ։ Այն փաստը, որ հայերն առաջինն են քրիստոնեությունն ընդունել որպես պետական կրոն, շատ պարտավորեցնող է։ Հայկական բարեգործական ընդհանուր միության բացահայտիր Հայաստանը ծրագիրն արդեն 12 տարեկան է։ Այս տարիների ընթացքում հարյուրավոր սփյուռքահայ պատանիներ են եղել Հայաստանում, ավելի մոտիկից ծանոթացել ու շփվել հայ մշակույթին, ճանաչողական այցեր են կատարել դեպի պատմամշակութային վայրեր։ Մինչև այսօրս շատ ուրախ ենք, որ շատ լավ անցկացրեցին երեխեքը իրենց բացահայտումը Հայաստանի։ Էջմիածնից Վանաձոր բացահայտիր Հայաստան ծրագրի մասնակիցները քաղաքի մանկատանն են։ Այս տարի Հայաստան են եկել ավելի քան 5 տասնյակ պատանիներ 8 երկրներից։ Երիտասարդները ծանոթանում են մանկատան սաների հետ ու հենց տեղում փորձում բարձել նրանց խնդիրները՝ գրենական պիտույքներ, խաղալիքներ, հագուստ։ Սփյուռքահայերը դատարկաձեռն չեն եկել։ Նվերները փոքրիկների սրտով են։ Միգուցե միտեղ հանդիպեն այս երեխաները եւ հիշեն, որ այսպիսի հրաշալի օր են միասին անցկացրել եւ իհարկե ինտեգրում հասարակության մեջ։ Մենք մշտապես աջակցում ենք մեր երեխաներին, որ հնարավորինս շփվեն թե տեղացիների, թե Սփյուռքից եկած երիտասարդների հետ։ ՀԲՄ-ականների նվերներն այսքանով չեն սահմանափակվում։ ԱՄՆ-ից Վիկտորն ու Քեթրինը նախքան Հայաստան գալը հատուկ մանկատանսաների համար դրամահավաք էին կազմակերպել։ Հավաքվել էր ավելի քան $3,800։ Այդ գումարով փոխվելու են հաստատության անկողնային պարագաները։ Գրիգոր Հարությունյան, Արմեն Շահոյան, ArmNews։